նախագիծը եւ մի մանիպուլացրեք թեման։ Հիմա տեսեք, պարոն Գրիգորյան, ձեր իսկ կողմից ներկայացված նախագծի հիմնավորման մեջ եք դուք կապել այս նախագիծը Արցախյան պատերազմի եւ ստեղծված ծանր վիճակի հետ։ Հարցադրումները, որոնք հնչում են, վերաբերում են հենց այս նախագծի շրջանակներին։ Հիմա արտաքին հետախուզական ծառայությունը որքանով է նպաստելու կառավարության այս դրույթների իրականացմանը, որի մասին թե Ագնես Ախամոյանը եւ թե Գեղամ Մանուկյանը նշեցին, ես կարծում եմ ուղիղ մեջբերում։ Կառավարությունը տեսնում է ՀՀ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի քննի կարգավորումը, հայտնի սկզբունքների եւ տարերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա, եւ երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Դուք խնդրում եմ թվարկեք գործողությունները, որոնք այս ծառայությունը պետք է ապահովի կամ նպաստի այս նպատակների իրականացմանը։ Արտաքին հետախուզության ստեղծման հիմնական նպատակներից մեկը այն է, որպեսզի այս ծառայությունը կարողանա Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգության վերաբերյալ հայթայթի ինֆորմացիա, նույնիսկ հայթայթի այնպիսի ինֆորմացիա, որը հրապարակային հայտնի չէ, եւ այդ հայթայթած ինֆորմացիա եւ ինֆորմացիաների հիման վրա վերլուծություն կատարի անվտանգության միջավայրի վերաբերյալ եւ տեղեկատվություն տրամադրի վարչապետին, որի հիման վրա էլ պետք է որոշումներ կայացվի։ Կարծում եմ, որ ձեզ պետք է հայտնի լինի, որ այդ ինֆորմացիան վերաբերելու է նաև Հայաստանի անվտանգության միջավայրի, որտեղ Արցախը եւս կարևոր դերակատարություն ունի դրան, եւ այս առումով հարցը կամ հարցադրումները, որոնք հնչել են, սրա հետ կարող է ինչ-որ ձևով կապ ունենալ, բայց ուղիղ ծառայության վերաբերյալ չեն, եւ ես չեմ տեսնում հետաքրքրություն ծառայության ստեղծման վերաբերյալ հարցադրումներ կատարելու, թե ինչպես այդ ծառայությունը ստեղծելու, գործնեությունը իրականացնելու։ Իհարկե որոշ ինֆորմացիաներ գաղտնի են, ես չեմ կարող հրապարակային դրամից մասին խոսել, բայց ծառայության մասին հարցադրումներ եմ ես ուզում լսել, այսքան։ Արձագան։ Տեսեք, նորից կրկնեմ, հա, ոչ թե կրկնեմ, նորից անդրադառնամ այդ հիմքերին։ Անվտանգության կարևորագույն բաղադրիչի մասն եք դուք խոսում։ Անվտանգության, ձեր իսկ գրասենյակի վերաբերյալ կառավարության միջոցառումների ծրագրում, նույն անվտանգության ռազմավարության վերանայման կոնտեքստում, նույն այս օրենքի նախագծի ընդունման շրջանակներում հստակ ամրագրել եք Արցախի Հանրապետության իրավունքների պաշտպանության, Ադրբեջանի կողմից տարածքների բռնազավթման, եւ նաեւ նշել եք այդ գործողությունները, որից մեկն էլ այս ծառայության ստեղծումն եք համարել։ Հիմա շատ հստակ է հարցս, կարծում եմ, կոնկրետ ի՞նչ գործողություններով պետք է, եթե չեք հրաժարվել Արցախի Հանրապետության իրավունքների պաշտպանությունից, Արցախի երաշխավորը, Արցախի ժողովրդի երաշխավորը լինելուց, ապա թվարկե կոնկրետ ի՞նչ գործողություններով դուք պետք է, օրինակ, այսօր Լաչինի Միջանցքի հարցը լուծեք։ Լաչինի Միջանցքի հարցը ես արդեն նշեցի, որ Լաչինի Միջանցքի պատասխանատուն Ռուսաստանի Դաշնությունն է։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունով Լաչինի Միջանցքի պատասխանատվությունը հանձնվել է Ռուսաստանի Դաշնությանը, եւ ես ուզում եմ նաեւ ընդդիմությունից լսել հարցադրումներ նաեւ այս ուղղությամբ, որովհետեւ հիմնական պատասխանատուն Լաչինի Միջանցքի հանդիսանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Ինչ վերաբերում է այս ծառայությանը, այս ծառայությունը, ինչպես նշեցի, պետք է ինֆորմացիա հայթայթի եւ վերլուծություն տրամադրի։ Գործողությունները այս ծառայությունը չի կատարելու հիմնական, գործողությունների կատարումը այլ ծառայությունների վրա է, եւ ես չեմ կարող հրապարակային խոսել բոլոր այն գործողությունների մասին, որոնք մենք կատարելու ենք։ Կարծում եմ, դուք նաեւ հասկանում եք ինչու է այդպես։ Շնորհակալություն։ Գեղամ Նազարյան։ Շնորհակալություն։ Հիմա ստեղծվում է այսպիսի հրատապությամբ, չգիտեմ ինչներ խանգարում, որ ավելի ոչ